Հասարսա, ձեր թույլտվությամբ ուզում ասեմ, ինչքան ժամանակ է դուք հաշվարկել եք, որքան ժամանակ է, որ մարսպետի պաշտոնն եք զբաղեցնում։ Հոկտեմբերից 8-ին ամս։ Ձեր պաշտոնավարման ընթացքում անձամբ դուք, խնդրում եմ 3-5 օրինակ, որ դուք անձամբ ներդրում եք իրականացել, անձամբ դուք եք կազմակերպել, բերել, իրականացել եւ մարզում եմ, այսպես ասած, տնտեսությունը զարգացել։ Կոնկրետ ուզում եք իմանալ մարսպետի գործոնը, թե մարսպետն ինչ է, անձամբ ինքը։ Մասնավոր ներդրում թե նշանակություն չունի, կոնկրետ ներդրումը դուք եք բերել, կազմակերպել, իրականացել եւ տնտեսության զարգացման համար քայլեր իրականացել։ Ուրեմն տեսեք, սուբվենցիոն ծրագրերը, որի մասին մենք շատ խոսում ենք, որոնք շատ հաջողված ծրագրեր են եւ մեր համայնքում բազմաթիվ քննիներ կարողանում ենք լուծել եւ երկար տարիներով կուտակված քննիներ, դրանց մեծ մասում մարսպետը եւ մարսպետանը դեր ունեն, որովհետեւ համայնքները բոլորը չէ, որ ինքնակամ ուզում են այդ ծրագրերը իրականացնել։ Կան իհարկե համայնքներ, որոնք մեծ ուրախությամբ, մեծ հաճույքով ներկայացնում են, հասկանալով, որ ենթադրենք ինքը կարող է 40 միլիոն դրամ ներդրում անել, 60 միլիոն դրամ պետություն անել եւ իրենց համայնքում 100 միլիոն դրամի աշխատանք։ Բայց կան եղել են համայնքներ, համայնքապետեր, ովքեր շահագրգռված չեն երկու պատճառով։ Մեկը որոշակի հետաքրքրություն չունեն, որտեղ այդ պրոցեսը իրենք չեն ղեկավարել եւ այդտեղից մրցույթները եւ այլն իրենք չեն կազմակերպելու, եւ երկրորդը թողնում են, որպեսզի այդ խնդիրները չլուծվի եւ չլինի այնպես, որ այսքան տարի կար, իրենք էլ երկար տարիներ համայնքի ղեկավար են եւ ահա հիմա փոխվեց եւ լուծվեց։ Եվ այդ ամբողջ դժվարություններին հանդիպելով հանդերձ, մենք նույնիսկ որոշ դեպքերում ստիպելով որոշ համայնքներից ընդունել ենք, վերցրել ենք այդ ծրագրերը, տեսնելով, որ նրանց ծրագրերի մասին է խոսքը։ Սուբվենցիոն ծրագրեր։ Ես խոսում եմ, որ մարսպետի հստակ աշխատանքն է դա, եւ ես ներկայացրել եմ կառավարություն 112 ծրագիր, Հայաստանի մարզերից ամենաշատը 5 միլիարդից ավել գումար։ Որն է իրականացվել այդ 112 ծրագիրը։ Դրանք բոլորը իրականացվեն, եթե այս տարի, եթե որոշ ծրագրերի դեպքում լուրջ խնդիրներ կամ նախագծային սխալներ չլինեն։ Ու առավելացան 100-ը իրականացվի, իսկ որոնք որ չեն իրականացվի, կապված են նախագծային ինչ-որ խնդիրների։ Կասեք այդ ծրագրերից մի քանիսի եւս էլի, որոնք են առաջնայինը, որ պետք է իրականացվի։ Տեսեք, մենք ունենք 3 նոր մանկապարտեզի կառուցման ծրագրեր։ Համայնքներ, որոնք մանկապարտեզ կամ ընդհանրապես չեն ունեցել մինչև այսօր, կամ մանկապարտեզը չի գործում, բայց խոսքը 3 նոր շենքի կառուցման մասին։ Մենք ունենք մի շարք համայնքներում, եթե ընդհանուր թվով ասեմ, մոտ 2.5 միլիարդ դրամի միայն սուբվենցիոն ծրագրերով ասպանդապատման աշխատանք։ Սա սուբվենցիաների մասին, որտեղ մենք լրացուցիչ մոտ 6 միլիարդ դրամի մարզում ունենք արդեն այլ ծրագրերով, տրանսպորտի նախարարության միջոցներով իրականացվող ճանապարհաշինարարական աշխատանք։ Շատ են ճրագծերը խմելու և ողորմման ճրագծեր ունենք մենք, փողոցների լուսավորության ծրագրեր ունենք, մենք ունենք բացի սուբվենցիոն 112 ծրագրից, ունենք 16 հրատապ ծրագրեր, որտեղ համայնքը մասնակցություն չունի և գումարը ամբողջությամբ 40%-ը տալիս է կառավարությունը։ Պարոն Սանոսյան, իմ քայլը հանուն Գեղարքունիքի մարզի բիզնես ֆորումին ներկայացված գործարանների մեծ մասը փաստորեն նախկին իշխանությունների օրոք էին իրենց բիզնեսը ստեղծել ու շարունակությունը տվել, բայց չնայած դրան վարչապետին այնպես ներկայացվեց, որ Թավշյա հեղափոխությունից հետո են նրանք սկսել ինչ-որ արտադրություն հիմնել։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Այդպիսի բան չի եղել, վարչապետին կամ մեր մասնակիցներին 400 մարդու այդպիսի բան չի ներկայացվել։ Ֆորումը ունեցել է 3 բաղադրիչ, ներկայացվել են մարզում հաջողված ծրագրեր, և որը մեկը չի ներկայացվել, թե դա ամեն ընկերություն, մոտ 5-6 ընկերություն դեմ է բարձրացել, մեկը ասել է, որ 96 թվականից է ենթադրենք պանի արտադրում, մեկը չգիտեմ 2004 թվականից, այսինքն որևէ մեկի կառավարման ժամանակահատվածը չի նշվել, ընդամենը նշվել է, որ տարբեր ոլորտներում ահա այս մարտիկ մարզում հասել են հաջողության։ Երկրորդ փուլում նշվել են ընթացքի մեջ գտնվող ծրագրեր, որոնց մի մասը
Վերջին հատվածում է ինչ որ բան փոխվել նրանց ծրագրերի հետ կապված մի մասը, միջև հեղափոխություն, այսինքն ինչ որ քայլ արվել է եւ այդ ծրագրերը ընթացքի մեջ են եւ քանի դեռ ընթացքի մեջ են, ներկայիս կառավարությունը շատ անելիք ունի, որպեսզի ինչ որ կերպ օժանդակի այդ գործարարներին տվյալ բիզնեսը կայացնելու հարցում։ Եվ երրորդ փուլում ներկայացվել են ամբողջովին նոր գաղափարներ, ես չգիտեմ որտեղ եք տեսել, որ ինչ որ այդպեսի բան ներկայացվել, այդպեսի բան չի։